Pirlus Prime Residence. Jerevani Norkentrona. World War III. Երեք համաշխարհային պատերազմ, երեք հրաշալիքը United States has a one American Միացյալ Նահանգը ունի մեկ Չինաստանի քաղաքականություն, ինչպես ամեն երկիր, որը գիտակ ու դիվանագիտական հարաբերություններ ունեն Չինաստանի հետ. Բայց դեռ Ամերիկայի Միացյալ Նահանգները քիթ են խոթում հենց Չինաստանին դեմ արդեն եւ ասում են, անկախ մեր մեկ Չինաստանի քաղաքականությունը մեր իրավունքն ենք համարում զենքեր տեղափոխել դեպի Թայվան, որը Չինաստանի մի մաս է, եթե մենք այդպես որոշենք։ Ինձ համար անիմաստ է, իմ կարծիքով խնդրություն է, թե իսկապես մենք ուզում ենք պատերազմել Չինաստանի, որ ի դեպ Ամերիկայի Միացյալ Նահանգները կպարտվեր կտար այսպիսի պատերազմը արևելյան Ասիայում, կպարտվեր, նրանք ավելի մեծ են, նրանք ավելի մոտ են սահմաններին, այնտեղ մեծ ունեն օդատեսակ ունեն, նրանք հիպերսոնիկ հրթիռների հետ այդքան լավ չեն նշել այս ամենը։ Այս բոլորը լավությամբ չի ընթանում։ Հիմա ասած ինչ է, եթե մենք ուզում ենք խաղաղություն, դուք պետք է փորձեք հասնել դրա, ոչ թե փորձել առավելագույն առավելություններ ունենալ մի հզոր ճշնամու դեմ, այլ պետք է փորձել ներդաշնակ ապրելու փորձ կատարել։ Ինչ վերաբերում է մի չին արևելքի պատերազմին, այստեղ Իսրայելն է խնդիր անշուշտ, Իսրայելը մերժել է, հրաժարվել է, թույլ չի տալիս, որ Պաղեստինը ինքնիր պետությունը ունենա պաղեստինյան տարածքներում։ Եվ արդեն 57 տարի է հրաժարվում Իսրայելից, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգները նրան սատարում են, ուստի նորից որևէ խելամիտ, ողջամիտ ուզում չկա։ Ամեն մարդ փորձում է առավել պաշտական լուծումներն ուզում։ Ես կարծում եմ, մենք խաղաղության կարող ենք հասնել շատ խաղաղ, արագ կերպով, եթե իսկապես ԱՄՆ դաթերեսնեն ապայմանը, եթե ԱՄՆ դաթերեսնեն զենքեր ուղարկել դեպի Թայվան, և եթե ԱՄՆ ասի, որ պետք է լինի Պաղեստինի պետություն, այս իրավիճակում պատերազմից շատ շատերը կդադարեն։ Դե մի գուցե նա կարող իրեք Նոբելյան մրցանակ ստանալ ԱՄՆ-ի նախագահ, եթե այս երեք բոլոր քայլերը կատարի։ Սա այդքան բարդ չէ, ուղղակի պատկերը ողջամիտ է, խելամիտն է։ Ուրեմն, ինչպիսի տնտեսական ճգնաժամերի ենք Հայաստանը բախվում, սրանք շատ իրական են, շատ խապուսիկ են, այսպիսի բարձր տեխնոլոգիական դարաշրջանում սա շատ դժվար է, Հայաստանը կարող է տասնամյակներ շարունակ հետ մնա, եւ քանի որ տեխնոլոգիական զարգացումները այնքան արագ են, որ եթե մենք չունենք պետք եղած այսպիսի ներդրումները, ռազմավարությունները, դե ինչո՞ւ ես տեղ արտադրել, ինչ ենք արտադրելու, ինչո՞ւ ենք զբաղվել արտադրությունը, ի՞նչ ուղղությամբ է գնալու, մեզ պետք է ռազմավարություններ, որոնք խելամիտ են, այս ամենը կարող ենք հասնել, եթե ունենք տարածաշրջաններ, ովքեր համագործակցում են միասին, և եթե աշխարհով մենք համագործակցություն կա, քանի որ շրջակայքի ճգնաժամում մեզ նոր տեխնոլոգիաներ են պետք, մեզ զերո ածխածնային էներգետիկ համակարգեր, էլեկտրական մեքենաներ են պետք, մեզ տարբեր եղանակներ են պետք, որ մենք կարողանանք պողպատ արտադրել, ամեն Հայաստանը ունի այս տեխնոլոգիաները, ոչ չունի, բայց Չինաստանը ունի, սա պատմության մի մասն է, դե որտեղից են գալու այս ամենը, Ամերիկայի միացյալներից չի գալու, սա ի դեպ հավատացեք ԱՄՆ-ն շատ ավելի հետ է Չինաստանից, բայց նրանք առևտրի և տնտեսական և աշխարհական հարաբերությունների արդյունքում են գալու այս ամենը Չինաստանի հետ, և եթե Հայաստանը հաջողելու է այս վերափոխման ուղով, ապա նա իսկապես կհաջողի, եթե այս երթևեկության ճանապարհ ուղիները մշակեք, հա՞, միջանցքը չեմ ասում, որ մի կերպ, միջանցքի ճիշտ գաղափարը այն է, որ դուք տնտեսական ցանցի մի մաս կլինեք, որը տարածաշրջանային հիմք ունի, դա է հյուսիսարավ, առևտուր և արևելք ու արևմուտք, անշուշտ սրա որ հարկավոր է լավ հարաբերություններ Ադրբեջանի հետ, Թուրքիայի հետ,
Ռուսաստանի Իրանի։ Բայց ես իսկապես առաջարկում եմ հետևյալը և տնտեսական զարգացման դասնավորություն, որ հիմնված է այս ամենի վրա։ Արևմտյան մտածողությունը հետևյալն է, այս ամենն անհնար է, երբեք չենք համագործակցել Ռուսաստանի հետ, մի համագործակցեք Իրանի հետ, լավ տղեր կան, վատ տղեր կան, դուք լավերի հետ եք, մենք ձեզ կօգնենք, կփակենք ձեզ։ Սա մահացու մտածողություն է։ Ճիշտ մտածողությունը հետ այն էր, ինչ տեղի ունեցավ Իրանի և Սաուդի Արաբիայի միջև տշնամությունը, ինչ եղավ, այնտեղ չինաստան եղավ, որպես հաշտության միջնորդ դերակատարում կատարեց, ամենայն համատացում է, դե շիանոսումները նրանք երբեք չեն հաշտվել, այնց է շապատ Սաուդին Արաբիայի թագավորի արքայազն ասաց, Իրանը մեր քույր ազգը, այսպես, շատ ջեր հարաբերություններ, դիվանագիտական հարաբերություններ, ոչինչ չպետք է անհնար տվար մեզ, երբ ուզում ենք հաստատել համագործակցության ու մի մեթոդ և տարածաշրջանային ռազմավարությունը ուզում շակել, որը կարող է տնտեսական կարիքներին հարցերին անդրադառնալ։ Ես այսքան պնդադարեմ, չգիտեմ արդյոք ինչ որքանը ձեզ օգտակար է, թե ոչ, բայց հուսամ, որ քննարկման փուլ կարող ենք անել։